պետության դեսպանի առաջին խորհրդական պարոն Չաո Մինվենի։ Дорогие друзья, дорогие ребята, разрешите мне выступать в сегодняшнем мероприятии тем китайского языка с речью на китайском языке. Чунджинга Лехмаго Чу Ямения Ситоян Джири Чома Нюши. Чунджинга Айливен Кулюсофу Голи Даши 元大学校校长、左良先生、女士们、先生们。今天我非常高兴代表中国驻亚美尼亚大使馆出席联合国驻亚代表处和埃里温布留索夫国立语言大学共同举办的联合国。 中文语言日庆祝活动。首先，请允许我对主办方为本次活动成功举办所做的大力工作表示衷心感谢。相信今天的活动。 将有利于亚美尼亚人民，特别是青少年一代，更好地了解中国文化和中国历史。作为联合国的工作语言之一，中文。 具有悠久的历史，3000多年来形成的中国文字，对中国文化的发展与传承起到了重要的推动作用。迄今，在全世界范围内已成立了众多孔子学院和中文教堂。 Դեռ 3000 տարի առաջ արդեն ստեղծվել էին չինական հիերոգլիֆները։ Չինարերը մեծ դեր են խաղում չինական քաղաքակրթության զարգացման գործում։ Ներկայումս ամբողջ աշխարհում ստեղծվել են բազմաթիվ չինական Կոնֆուցիոս ինստիտուտներ։ Ավելի ու ավելի շատ մարդիկ են ցանկանում սովորել չինարեր եւ ծանոթանալ չինական մշակույթին։ Ցունվենրո ուդայշենվեն զի 2008年 Այլիվեն Պուլյուսոֆու Գորի Յուրենդաշե Սուեսինցայ Վեյգոջոհրադիչի Քայշելո Կոնֆուցիոսյանի 越来越多的亚美尼亚朋友来到这里来学习汉语，了解中国文化。我们希望并相信世界各国人民，包括亚美尼亚朋友，借助中文能更好地了解一个具有5000年文明史的中国。中文必将使各民族语言更加丰富多彩，使世界更加和平美丽。 Հուսով ենք բոլոր ազգերը, այդ թվում նաև հայերը, չինարեն լեզվի միջոցով ավելին կիմանան Չինաստանի մասին, որն ունի 5000 տարվա քաղաքակրթության պատմություն։ Չինարենը որպես մակի աշխատանքային լեզու միջոցառում ունի շատ կարևոր և օգտական նշանակություն։ Չինարենը որպես մակի աշխատանքային լեզու միջոցառումն ունի շատ կարևոր և օգտական նշանակություն։ Եվս մեկ անգամ իմ խորիշ շնորհակալությունն եմ հայտնում մակի Հայաստանյան գրասենյակին և Երևան պետական լեզաբանական համալսարանի Կոնֆուցիոս ինստիտուտին միջոցառման կազմակերպման համար։ Չինաստանի ժողովրդական հանրապետության դեսպանատուն հետագայում ևս պատրաստում է համագործակցության։ Շնորհակալություն։ Այսպիսով միջոցառումը հայտարարում ենք բացված։ Քանք հոլայ և Կոնֆուցիոս ինստիտուտի սաների կողմից։
ceva.
手上呼，调音掌，开立不放松，挽手分开合十字手，上开下合，下开上合，五花手，斜重拳，放松，屈伸腿右左右背折靠，放松，左屈伸腿，右摆拳。